Կարողանան նաև աղջիկների մասնակցել, լավ։ Աշոտ, այ սա առաջին անգամա, որ մենք փորձում ենք նմանատիպ միջոցառում անենք մեզ մոտ։ Դուք արդեն ասացիք նրա մասին, որ եղել եք տարբեր երկրներում, տեսել եք ու փորձում եք այսօր մեր փառատոնը բերել միջազգային չափանիշի։ Այ ընկերությունը չէ, կա ինչ-որ միջազգային կազմակերպություններ, որոնք զբաղվում են նմանատիպ միջոցառումներով։ Հիմա ես հիմա շատ կոպիտ հարցը կտամ։ Հմես մերն էս ֆալշա հենց-հենց է, թե այ մտնում է այդ շրջանակների մեջ։ Քանի որ ես ներկայացնում եմ մոտ 100 միջազգային մրցույթ փառատոններ, top model աշխարհ, miss model աշխարհ, best model աշխարհ, miss tourism-ի թագուհի, որտեղ մասնակցում են 110 պետություն, ասեմ որ այդ 110 պետությունում էլ հայ աղջիկը գրավել են նույնիսկ top 5 Best model-ում հայ աղջիկը գրավել է 3-րդ տեղ Թուրքիայի կոնգրես պալատում։ Մեծ հաջողություններ ունենք միջազգային ասպարեզներում եւ պատահական չի, որ այսօր մեր ժյուրիի կազմում հրավիրվել է հանրաճանաչ Ժոզեֆ Օգլամչիկը, որը պետք է լինի ժյուրիի կազմում, նա ղեկավարում է top model international այդ մրցույթը։ Բավականին եղան հայտեր միջազգային Miss Globe International-ի ղեկավարը Պետրի Բոզոն ցանկանում էր ներկա լինել մեր մրցույթին, ցանկանում էր մասնակցել Miss Europa Tourism-ի ղեկավար Պոլը, ինչպես նաև World Bikini աշխարհի ղեկավարները։ Գրերեք աշխարհին, իսկ ինչի՞ է, որ մենք հաճախ լինում է, որ ինչ ամբաղ զամբաղ բան ասես լուսաբանում ենք, ցույց ենք տալիս, գովազդում ենք, իսկ նմանատիպ, ասենք, գեղեցիկի հետ կապված միջոցառում, անգամ որ մեր աղջիկները մասնակցել եւ ասացիք, որ հաղթել են, լավ չենք լուսաբանում։ Դա ձեր թերությունն է, թե մեր թերությունն է։ Ճիշտն ասած, ի տարբերություն արտասահմանյան հերոստանգերությունների, եթե նրանք գնում են այդ իրավունքը, ես նույնիսկ անվճար տրամադրում եմ, ինձանից են գումար պահանջում։ Ցավ եմ ապրում, բայց ես ունեմ տեսա հոլովակներ, տեսա երիզներ, որ ամբողջ մեր ազգի հպարտությունը ու պատիվը։ Ես կարծում եմ, որ հիմա Կարենենց օգնությամբ կանցկացնենք այս միջոցառումը։ Եթե թույլ կտաք, ես իմ խորին շնորհակալություն հայտնեմ Խաչիկ Խաչատրյանին, Խաչիկ Սերգեյեվիչին, X գրուպի տնօրենին, իրոք աղջիկները հիացած են։ Ես անկեղծ եմ ասում, բոլորը կարող են իրենց խոսքում իմ ասածները հաստատել։ Համոզված եմ, ես շատ լավ ճանաչում եմ պարոն Խաչատրյանին, գիտեմ նրա եւ ջիղը որպես գործարար, եւ մյուս կողմից նրա շատ մեծ բարեկամությունը եւ մշակույթի հետ եւ արվեստի հետ եւ առաջինիս դեպքում նրա պարզած ձեռքը մեր մասնակիտությանը մեր ոլորտին բավականին մեծ է, դրա համար էլ ջերաշխարհում միշտ լինում են շատ գեղեցիկ միջոցառումներ, եւ ամենահետաքրքիրը նա է, կարին, որ ես քո տեղը ասեմ, դա որ ճիշտ է 10-րդ սեզոնն է, 9-րդ տարին, բայց ամեն տարի ինչ-որ մի շատ գեղեցիկ բանով է, ամեն տարին։ Այո, ամեն